Շատ կուզենանք բոլորս իմանանք ձեր մանկությունից այդ անցած սկիզբը, ոնց էր, երկու եղբայրով որոշել եք, նպատակ եք ունեցել կրկես հիմնելու, թե հետո ընթացքում է ստացվել կամ այցելել եք սպորտի, ոնց է եղել, այ կպատմեք մի քիչ ձեր մասին, սկզբից գանք։ Հա, սկզբից սկսենք, երևի ավելի պարզ կլինի մեր անցած ճանապարհը, որովհետև շատ հետաքրքիր ճանապարհ ենք մենք անցել։ Ես 3 տարեկան էի, Գևորգը 4 տարեկան էր, երբ որ մենք вообще մեր կրկեսային ինչ որ առաջի քայլերը սկսել ենք անել մեր հորեղբոր Վարդան Վարդանյանի շնորհիվ, որը որ Երևանի պետական կրկեսի դերասան էր արդեն այդ ժամանակ 93-94 թվականին։ Այն վատ տարիներն էր երևի, որ ոչ մի բան չկար էլի, այսինքն ինձ թվում է մեր մեծերը դաժե չէին հասկանում ինչ ապագա են տալու երեխաներին։ Այդ ժամանակ մեր հորեղբայրը տան պայմաններում ամեն օր ժամ, այտենց 4-5 ժամ, 6 ժամ մենք պարապել ենք։ Մենք կոչում ենք այդ մեր անցած դպրոցը Շաոլինի դպրոց, որովհետև իրոքից այդ տարիքում ու շատ ժամանակ տենց օրը երկու անգամով ու մի քանի տարբեր տրենիրովկեք էինք անում, որպեսզի մեր հորեղբայրը ասում էր՝ դուք պետք է սուպեր սալդատի նման ուժեղ մարդիկ լինեք, անում եք այն ինչ չեն կարող, որովհետև Մենք մեր անցած։